Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրնը, Սոր Գևորգ Ջավախյանը կտարնար 23 տարեկան, լիբանանյան մամուլին ու լրատվամիջոցներին անդրադարձը հայերի դեմ իրականացված ցեղասպանության ոգեկոչման արարողություններին, մեծ հայկական տրդատ առաջին արքայի պատմական այցը Հռոմ ու Ներոնի օծումը, Մարսելից Հայաստան աջակցելի Արցախախոխորցը, Ֆրանսիայի սենատի արտաքին հարաբերությունների պաշտպանության ու զինված ուժերի հանձնաժողովի անդամ Ռոնալդ Գլիոն կեցալած ձեռնակաբերդ, Համիդյան վարչախումբը ցեղասպանության ժխտման հիմնական թեզերի հիմնադիր, Սերգեյ Փարաջանովին հարյուրամյակի արթիվ էթնոջազ խորագրավ համերգա իլել։ Սոր Արևմտյան Հայաստան ազավա Գևորգ Ջավախյանը կտրնար 23 տարեկան, հարազատնեն, հնգերեն ու մտերիմնեն հվակվալ են Եռաբուլուր, զինվորական պանթեոնում միասին նշելի հետի հելոսի ծնդյան 23 համյակը։ Գևորգ Ջավախյանը վիրավորվալ հոկտեմբերի 24-ին Մարտունա շրջանին Կարմիր Շուկաշենին կողքին, բայց հոկտեմբերի 28-ին բանիցը գիտակցության չեկալ ու մահացալա։ Ինքը բանակազորակացուալ 2019 թվականին ամռանը, զինծառայությունը անցակցրալ Իվանյան, տանկի նշանառու օպերատորա իլել։ Գևորգ Երևանցի էր, նրան վիրավորվելու մասին առաջինը դիտացալա Յուրան դասընկերուհին։ Տաթև Նազարեթյանը հոգ տեղեկացրալա Գևորգի ընտանիքի անդամներին վերտաղան վիրավորը։ Տաթևը ասում ավել ռչան հավատացալ չի, որովհետև դեպքից մի օր առաջ խոսալա Գևորգին հետ։ Տղան հարցրալա, թե ինչ նորություն կա հեռուստատեսության լուրերով հինչն հաղորդում։ Տաթևը ասավ, որ կռվին ավարտի մասին հալամ խոսք չկա։ Աղջկան ու խոսքավը երկու օր փնտրեց, հետո Գևորգին Յուրան հարազատներ ճարալուն Երևանա հիվանդանոցներից մինումը մխելա վնասվածքներով, կոտրվածքներով։ Գևորգը պատերազմի վախտը ոչնչացումա թշնամու մի տանկ ու խոցումի քանի տեսակի զրահատեխնիկա, բայց հոկտեմբերի 24-ին թշնամու անօթաչուն գտնում է Գևորգի տանկը ու խոցում ծանր վնասվածքներ հասցնելավ Յուրան։ Մի քանի օր Գևորգը անգիտակից վիճակում մնամ բանիցում, հոկտեմբերի 28-ին Գևորգ Ջավախյանը անմահանում է ու ինչպես որ ցանկանում էր հնչեցնում Յուրան անունը պեցյուր լսելի բոլորին։ Ապրիլի 24-ին Լիբանան լույս տեսած Լիբանյանյան օրաթերթը անդրադարձալ հայերի դեմ իրականացված ցեղասպանության 100-ամյակին ու այդ առիթով Լիբանանահայության կատարած քայլարշավ ջահերթին։ Ամեն օրաթերթ Յուրան դիտանկյունից մեկնաբանել ու յուրովի վերլուծություններով անդրադարձալ քայլարշավ ջահերթին, ապա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մարտաճարումը տեղի ունեցել ոգեկոչման արարողությունը։ Ջումհարիա օրաթերթի առաջին էջում տեղակտալ հայերի դեմ իրականացված ցեղասպանության 100-ամյակի առիթով Ալիս Պողոսյանին հոդվածը։ Պատմությունը, եթե անգամ խոսի խորագրավ, հոդվածում արկանե ֆրանսիացի ակնար ու քաղաքական դեմքից մինի Ժան Ժորիսի այն միտքը, որ մունք ապրում ենք այնպիսի դարաշրջանում, հիբը մարդկությունը կարող չի ապրել, հիբը Յուրան տնամերձ պարտեզում կան ցեղասպանված ժողովրդի աճյուն է։ Յուրան հոդվածում Պողոսյանը անդրադարձալ հայերի դեմ իրականացված ցեղասպանության պատմական փաստերին ընդգծելա, որ դրանք բավարարեն Թուրքիան դատապարտելի ու նրան մեղմելի ճանաչելու հայերի դեմ Օսմանյան կայսրության գործած ցեղասպանությունը, հետո հատուցելի հայ ժողովրդին հասցված նյութական ու բարոյական վնասներ։ Հոդվածում տեղաճարել նաև Արցախ ցեղային զտման հարցը իրականացված Բաքվի կողմից Թուրքիայի ու Իսրայելի մեղսակցությամբ։ Պողոսյանը ընդգծել ավեր հայերի դեմ իրականացված ցեղասպանության ճանաչումը Թուրքիայի կողմից կարեկախ է հետագա ցեղասպանությունեն։ Նահար օրաթերթը անդրադարձալ Լիբանանահայության կողմից Անտիլիասի շրջափակված մայրավանքում հայերի դեմ իրականացված ցեղասպանության 100-ամյակի ոգեկոչման արարողությանը ու այն ներկայացնող լուսանկարահրապարակը։ Նահարի թղթակցությունը բավարարվալ նշել ավեր վերոնշյալ արարողությունը անցկացվել հայկական քաղաքական իրեկուսակցությունների կազմակերպում ու մեծ Իտան Կիրիկյո Արամ Կաթողիկոսի հովանավորությամբ։ Քուրմ Հարութ Առաքելյանը գիրում է. Հին պատմության տարելգության մեջին խրե գերադարձություն էին գրավում երևակայությունը այնքան վառ, ինչքան մեծ հայկի տրթած առաջին արքային այցը Հռոմ 66 թվականին։ Այս պատմական ճանապարհորդությունը սոսկ դիվանագիտական առաքելություն չլինի, տաճիսական տեսարան այլ էր, որը ընդգծել է մեծ հայկի ու հռոմեական կայսրության միջև խոր մշակութային ու հավատամքային փոխանակումներ։ Այս այցի ամենահետաքրքիր կողմերից էլ Ներոն կայսրի օծում Միհրական խորհրդի մեջին, որը նշանավորվում է նրա մուտքով Միհրանական ուղտ։ Նախապատմություն տրթած առաջին ու հայոց գահը։ Պարթևների թագավորական ընտանիքի անդամ տրթած առաջինը հայոց գահի նստալա 52 թվականին Յուրան աղբոր Պարթևտանի թագավոր Վաղարշ առաջինի աջակցությամբ, ազդարելա Պարթևների շահագրգռվածությունը պահպանելու մեծ հայքը որպես կարևոր դաշնակից Հռոմի ու Պարթևի միջև կենսական ու կարևոր պետություն։ Այս գահակալությունը հանգեցրալա միջարկ հակամարտությունների Հռոմին հետ, վերը ձգտալա աջակցել Յուրան թեկնածուներին մեծ հայքի գահի նստելի ու ապահովելի Յուրան արևելյան սահմաններ։ Հետագա իշխանության պայքարը ավարտվալ խաղաղության համաձայնագրով, որը պահանջալ տրթածից մեկն էլ Հռոմ ու թագադրվել նաև Ներոնի կողմից, խորհրդանշելով մեծ հայկի հավատարմությունը հռոմեական կայսրությանը։ Նյութը լրիվ առկա է Western Armenia TV-ն էջումը։
Համազգային թատրոնի Արցախա գրասենյակի նախաձեռնությունավոր մասիս քաղաքում գործող խմբակն են կոչված ընկերության ու մշակույթի ճանապարհով սատարելու Արցախա տեղահանված մեր սկոլնիկներին։ Մայիսի 2-ին մասիս քաղաքը ընկեցավ Ֆրանսիայի Մարսել քաղաքի համազգային ջեմարանի աշակերտներին, հովեր իրանց ներկայացնում որպես Կիլիկիա ազգագրական պարի համույթ։ Ջեմ հանդիպումը կազմակերպվել է մասիսա համանքապետարանի դահլիճում, որտեղ ներկայացել են նաև համազգային Արցախա գրասենյակի պատասխանատու Հերմինե Ավաքյանը։ Արցախա սաները Ֆրանսիա ժամանակ իրանց հասակակիցներին ողջունալու երգով, ասմունքով, իրանց նվիրան, իրանց պատրաստած ձեռքի գործերը։ Ֆրանսիայից եկած խոհեքն էլ իրանց նվերն է տվալ։ Ֆրանսիայի Սենատի անդամ, Սենատի արտաքին հարաբերությունների պաշտպանության ու զինված ուժերի հանձնաժողովի անդամ Ռոնան Լեգլոյի գլխավորած պատվիրակությունը արվել են Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ լիազոր դեսպան Օլիվիե դե Կոտինիի ուղեկցությամբ կեցալն հայերի դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալիր։ Սրա մասին նշում է հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտ հիմնադրամի տարածած հաղորդագրության մեջին։ Աղբյուրի փոխանցումը ծիծանակաբերդի հուշահամալիրում հյուրերին դիմավորել է հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտի թանգարանային աշխատանք գծափող տնօրեն Նուսինե Աբրահամյանը։ Ինքը հյուրերին ուղեկցала Բիդահայերի դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալիր, ներկայացնելով հուշահամալիրի ստեղծման պատմությունը։ Փոխտնօրենի կողմից անդրադարձ է կատարվել նաև ծիծանական բերդի տարածքում անցյալ դարավերջին Բաքվա-Սումգայիթ, Գանձակ, Բաքու քաղաքներում ադրբեջանական կառավարության կազմակերպած կոտորածների զոհ գնացած հայերի հիշատակին տեղադրված 3 խաչքարի ու Արցախյան գոյամարտի տարիներին հուշապատի դիմացի հատվածում հուղարկավորված 5 ազատամարտիկների պատմություններին շեշտել ակապը տեղի ունեցածի ու հայերի դեմ իրականացված ցեղասպանության միջև։ Պարոն Ռոնալդ Լեգլյոն ցաղկեպսակ ատիրել հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին, հետո հյուրերը ցաղկեցին դիրել անման կրակի կողքին, միրոպելռությամբ հարգելավ հայերի դեմ իրականացված ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը։ Ֆրանսիական պատվիրակության անդամներ շրջալն նաև հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարանում ՀՑԹ-ի ավագ էքսկուրսավար Հասմիկ Մարտիրոսյանի ուղեկցությամբ ցանոթացան մշտական, ինչպես նաև ֆրանկոֆոնիայի երկամսյակի նվիրված Pro Armenia Kizeti Հայաստան ժամանակավոր ցուցադրություններին։ Հետո պատվիրակության ղեկավար պարոն Ռոնալդ Գլյոնը գրառումը կատարել պատվավոր հյուրերի հուշամատյանը։ Շնորհակալություն հայտնելով IT հետի Հասմիկ Մարտիրոսյան պատվավոր հյուրերին նվիրալա հայերի դեմ իրականացված ցեղասպանության մասին գիրքեր։ Իտալիայի արտաքին գործերի նախարարությունն Հայաստանը ազգային արխիվին հանձնված փաստաթղթերի մեջ ինչ արմունք մի շատ ուշագրավ ու ծավալուն գրությունների փաթեթ, շտեղ ներկայացված են թուրք ու ամերիկացի քաղաքական գործիչների նամակագրությունն ու հերագրերը։ Ժխտողական քաղաքականության տարածման ու այլոց յուրան ժխտման մեջ ներգրավելի առաջին քայլերը Արվալն Աբդուլհամիդ II-ի ժամանակաշրջանումը։ Փաստաթղթերի փաթեթը ուղեկցում է հայերի դեմ իրագործված ենթադրյալ բռնությունների գլխագրավ։ Փաստաթղթերում արկայն ժխտման միանգամից մի քանի ձևեր ու մեթոդներ են։ Նախ հայերը մեղադրվում բռնություն է, ապստամբություն է կազմակերպելի մեջի, հետո ոչրագործ խմբերը ներկայացվում որպես իրական զոհեր։ Ավելին, պատասխանատվությունից խուսափելու անաչար հետաքնություն անցկացնելի հետի թուրքական իշխանությունն առաջարկում են Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին որպես չեզոք ու անաչար կողմ հյուրաց ներկայացին առաքել ենթադրյալ բռնությունների իրականացման վայրը թուրքական հանձնաժողովի հետ հետաքնությունը մասնակցել նպատակապ։ 1853-97 թվականներին Օսմանյան կայսրություն Միացյալ Նահանգների լիազոր ներկայացուցիչ Ալեքսանդր Թերելեպետ դեպարտամենտին ուղղված հյուրանամակումը գիրում է հետևյալը. Սասունում թուրքական վայրագությունների մասին ամերիկյան թերթերում զեկույցներ սենսացիոն ու չափազանցված։ Սպանությունը իլալա զինված հայերի ու թուրք զինվորների միջև տեղի ունեցած հակամարտության վախտ։ ՄԾ վեզիրը ասմավեր անրաժեշտ աճանշել ապստամբությունը ու վերմոտավորապես 50 թուրք հասպանվալ։ Կրվանը ԵՏ 300-ից 400 հրացան հավաքվալ ու զեկուցումավեր այդքան թվով հայեր են սպանվալ։ Ես հավատում նրա հայտարարությանը։ Ավելի, նույն ներկայացուցիչը սպասում էլ չի պետ դեպարտամենտի պատասխանին։ Երկու օր հետո 1894 թվականի նոյեմբերի 30-ին մի ուրիշ նամակ հեռագիրաղարկում պետ դեպարտամենտ շտեղ ասում է հետևյալը. Սուլթանը օժմա վերնախագահը հավանություն տա, վեր ես թուրքական հանձնաժողովի նհետ ղարկի Միացյալ Նահանգների հյուպատոսին հետաքննելի հայերի դեմ իրագործված ենթադրյալ վայրագություն են։ Ես հավատում վեր ձեր համաձայնությունը մեզ օգուտա տալու միսիոներին փոքր Ասիայում։ Ինքը ցանկանում է վեր չեզոք կողմի ներկայացուցիչը ներկայանի ու ընտրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Հղում է իրան ողջունեն նախագահին։ Ես ընտրում Ջուիթին։ Սուլթանը խնդրում է վեր պատասխանիք մինչև 2 շաբթի։ Ի պատասխան ես նամակին դեկտեմբերի 2-ին պետ դեպարտամենտը գիրում է։ Գնահատելով Սուլթանի վստահություն, նախագահը օզում չի վեր որևէ ամերիկացի ղարկվել թուրք հանձնաժողովականի նհետ հետաքնելու ենթադրյալ վայրագությունն։ New Generation Project-ի նախաձեռնությամբ մայիսի 2-ին Արամ Խաչատրյան համերգասրահումը էթնոջազ խորագրավ յուրահատուկ կոնցերտ տալել՝ նվիրված Սերգեյ Փարաջանովի 100-ամյակի հոբելյանին։
Շվեյցարիական Օսենինգ Լայթ Օրքեստրա երաժշտական ղեկավար Վալերի Տոլստով հանդիսատեսի ներկայացրել հայկական էթնոջազի ամենայուրահատուկ մշակումները։ Խմբի կազմում ներգրավված են լալ երաժիշտներ, ով շրջագայան ամբողջ աշխարհում հանդես են եկալ հեղինակավոր դահլիճներում։ Համերգին հատուկ հյուրերն են լալ Գոր Սուջյանը, Հասմին Բաղդասարյանը ու Միքայել Ոսկանյանը։ Համերգին մասնակցան նաև ձայնի պահպանման վոկալ երգչախմբայի մասնագիտական շկոլի սաներևերի խմբավարնա Էմա Արաքելյանը։ Authentic Light Orchestra-ն հիմնադրել է հայկական արմատներով շվեյցարացի մուլտիինստրումենտալիստ Վալերի Տոլստովը 2009 թվականին, նպատակ ունենալով համատեղել տարբեր երաժշտական ժանրեր, ինչպես ջազը, համաշխարհային կինո երաժշտությունը, հայկական ժողովրդական ու դասական երաժշտության տարերը։ 2016 թվականին խումբը Սերժ Թանկյանին հետ ձայնագրալն Հոլիվուդյան The Promise ֆիլմի սաունդթրեքը։ Սաունդթրեքը ձայնագրվել է Authentic Light Orchestra-ի ու String Orchestra-ի հետ Մոսկվայի Մոս ֆիլմի ստուդիայում։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետ է սկանանք նախատեսալ շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիկ։ Ես հետ վերջում որպես պահան, օրնությունը մայրերի, գնա ճարդի չարքը շնալու, ոչ են սուրպ է թուրը ծուր, մողթի մող չազգի նավոտքը, հիկուքիտ կանգնաս ամբուլ, բանրը հայից վախենում է, նահանջում է մեր հողից, վախը հայ չ